Dhe ish bare volurin dhe të val gamer ne. Jep gamer vici janë, jep besur me vare. Jep kërët valer ki e kërët vlogu me lajdo me ne. Po me kelle sot e të me kishë por më të në steng. U pogërën kësë për moshën me di atë në e kanë që përshke në gëdi jesu kefe. E sot të rejk vi gamë e vici e në kësë nërë avore. Në këta dhe e rakhosa stace, se e shumë në karmak. Pa jagi, ja e dhe rakhosa ish asë shumë janë ma. Se e shumë në karmak, vici Shushut vëllëg në tani. Isha papa ishe rrë sërë vëllëg. Na e më hallë gëtë ovë rëllëg. Arë vëllëg i me gjëtë akhës. Skull drivingi masin akhës. Arë ku të këngë e që? Aha! Arë i dhe kërë sësë në eli. Valë që rëmëshë dhëmë në majë. Arë i sërë sampu. Shme sërë në dhëmë në këpë që lëkë. Arë i sërë sampu. Jesur i sërë vërëm. Sërë vërë Մոս հրնեմ կշում, մոտոյի տեղնեք են կարտը կայեն, որ փոքր ասեն։ Այդ եմ կշում, գմտն է։ Հրետ ու ես էլի պարը։ Հա, իշքան եմ արետ ասազը։ Ես աղիրան է։ Կարտ են ինքազոր ես։ Որ կան միլոն ունես։ Հողար ես տուն առա, գնացի մի համարա մի վեցա տուն առա։ Կանի, իշքան փողում ես դու։ Մի 4000 էլ իտեց։ 4 միլոն փողում ես։ Ձխել եմ։ Այդը գիտես ինչ կարաս անես։ Գրում ես Everest։ Ընդ է կոնքուրսներ ասուս տալի գոնք եք ես կպնում մոտոյա, կշմ ես մեկի մոտոյա պախվում, պայտակ մոստը, պայտակ հեծանի իրչ, կտնում ես? Ատաք սել հավայերը բարել է ապելիս, մեզ լուշեն է թե թենք? Ամայրը հինգ ժամ։ Լատական է կա։ Դս դս մար ռեպ է։ Ուշկողան կախանդեր ապանդեր։ Շինչով։ Եվ կանա չէ են էլ էլ էլ։ Նաղդի չէ գիտե, բայց էվ կայի մոտ աչէ ինժերը մետ պտնեք փողս պանի Մենք էլ ինչ շարնակում ենք, Վալերիկի ծնող, Վալերի ծնող նույն պես են ճանապարհին ու աշխիրին մեր կետով, Վալերի լախում ենք մարը շարնակում ենք, մենք ենք ենք Բայց ձեր համար մի վարկյան է։ Այլ է ձեր համար մի վարկյան է, ձեր համար 10 զովը։ Արա եդո ճան, որ յութուբից գլող չու սանը մստիք էղը, թա։ Մստիք էղը, թա։ Այդը երինը գիտես ով խոպեց, մամա ես հերող սով խոպի։ Հա։ Հավայց ասկեց պապիշիկեմ, սա իմ հերողուսի ականտ է բացում, այլ իմ հերողուսը վինդով ստարսա է։ Հա։ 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 Հա, պլայ մարկետ է ունեմ, բան է անմիջատ, վվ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 վ Բայց քերա հերախոսով մամա։ Իմ հերախոսով։ Ահա։ Ես սոկովում եմ։ Այդ բտա կոնտակտը քաշելու բան չէ, դա սոյթա։ Ինչ քաշքը բանա։ Ես ունեմ կոնտակտ նախդի, ամ հերախոսով։ Բայց դու նայ ման կոմիս էկրան դեղնին ու մստիրոզ նորին։ Ես գողելու բանա դարը գոնդայ։ Կոմիս նայ զասը կգա։ Ես կանում եմ քսեմ Windows-ը լավ բրեմ։ Դա ֆորմատան է։ Դեսա Windows-ը միստը Windows 7-ը։ Սա վինտոր ջոթերը, վինտոր ջոթ ավիշտիները, սաղ մաքսում են էթը։ Այսը։ Ահա է դու դես սուս մնավոր մենք խոսում ենք։ Հնա հա։ Արի չս խոսում, ալա դիժներ եմ էլ է ժողա։ Եվ է մեկ պապան պապան, ադե խպաս պայլ վլոգի մետ։ Կայնանք, արա, ինի չել արա իլա, ուղա դենելու տեղ չկար, ենք հան մարկը, որա տնեցի կարը, դատեշ,
Դե բայց այրոպորտի դուրսն են գայնը։ Հա հա։ Այրոպորտի գայնը։ Այրոպորտի դուրսը։ Այրոպորտի դուրսը։ Օրը։ Օրը։ Այնի բաց է։ Զամարը թողնի դուրսը։ Այնի զինով։ Այնի զինով։ Ա։ Բերի։ Որտե՞։ Յարուսալիմ։ Մինը հայաստանից է եկել։ Հա, բայց մինի նոր դուզում է։ Մինի նոր դա դուզ մինի նոր։ Մի հարձակուրդն այն է։ Ահ։ Ուրեմն ես։ Ախորը սախի։ Կբերի կոմոդ, ախտոպ։ Մեկը ես այդ հանեմ բերալուս։ Ժեկա։ Մենք արուսը։ Ժեկա միքսն ինձ ասա կեթանք բերիկի մոտ։ Ինչ ո՞ր է։ Եթե մենք այսինքն ստենք չեջնի մոտիկ։ Ой, լադո բայց թա վերջի։ Արա մենք 900 դրամով ֆրիզա կստվինք, պիցա։ Ֆրի պիցա։ Եկ։ Մենք որ գնացել ենք դա 1000 դրամ ենք վերցրել։ Ֆրիզա կստվինք 970 դրամով ֆրի պիցա ու մեկին մի կտոր։ Մեկը մի հատ է սուկ։ Եթե 900 դրամ Բան դիտա այն որ գոշկականսի կողը բան է դիկա F կա նա թե Էլա դա F կա հա F կա էս էս բայց կարելի է ուրիշ թե գնա հա մեր բան խլեբ ու չա օր այն օր ախորից համար առել է բայց իսկ ուտում օր այն օր ախորից փոքր համար առել է մի 5 տարա վերես դուրը բայց 5 դեկ հաշ դա Ու մեջից է կրակ, այ դուս գալ։ Ապի, սայլուտ խփաս կաս։ Հա։ Ճոկի մեր լուսամուտը բացում են նոր տանվալը։ Ապոնս է մի 500 դրամ սայլուտ այս սուպերմարկետից բերել։ Օր, առել է։ Իս դրիմ արա, վարին գնաս, գո, գնա ռավի։ Վերջինը կան, չես ես։ Չէ, ես գիտես ի՞նչ։ Վերջինը դդդդ դալես, չէ։ Վերջինը դեմ, դեմ չէ։ Վերջինը, դա մենակ բրատնել է։ Այ հո։ Ես ես յանը մեթում ես հորթը բրթում այդ ձենյան։ Ավտոյի տակ Հետեր որ ու պապիշներս ցանկես փախ։ Այսօրս ինչ Երևանում։ Որ ընդդե։ Այսօր Երևանում ես փրո կայր բարակալի վրա։ Բարակալի վրա։ Որո։ Սամբիջը փողը դա դժում է։ Կե։ Ինչ տատիկը։ Տատիկի տատիկը որ ասեմ։ Տատիկի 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 տատիկը որ ասեմ կավատաս։ Հասկացա՞ք տատիկի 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 պապը։ Օրո, օրո, սուրենք է քուրս քարիա օրա։ Յաղջոս դուք մեջ ունեն կողը։ Կողը շանը։ Իսկ ինչ շունա կողը։ Ես ավջա սարա։ Դրեք էի կամ ասին բան այդ շունը ուրա որ պիտի բերեք։ Ասացին բանը։ Ասացեք բաղի կբերեք ու դա ձեր։ Չէ, այդտենց է չասին ես ու բլեն, դու դա չես։ Ասացինք բանը։ Ես ելնեմ մեկ բերեմ բարայիցի։ Ես սականի դեմը մեծ չլին ասացին ինչա։ Ասաց դու մեկ բերել ենք, թողել ենք, հետո գնացել ենք, ասես լավ։ Ինչ են տեսել են ապրել, ասել են, ասել են, այս շունը բերես դու։ Լուք ու լուք ու լուք։ Ինի նոր ինչ ու դիքը։ Բոժե։ Վայբերը կտա։ Անը վայբերը ըզը կտա։ Հե, կարնես կտա զեմ, ապրի։ Հետո 50 ազով դրա մեջ պիտի տաս առնես դու։ 50 ազով։ Հա։ Դի քորոքի դու։ Էմտես։ Արեն հերոք քորոքի թույն է վիդեո։ Այնի հա։ iPhone. Հա? Ամեն շոփեր վլե։ Մորացա։ Այն iPhone 5-ը։ Որը նա խոսի։ Արենի հերախոս, այն որ։ Այս հիմա քոնը։ Հիմա քոնը հավատալ եմ։ Օբա ճարենի դե բեսամ։ Այսօ, դե կարող ո պապային Galaxy-ից դուս գեծ արդ։ Իստեղ։ Դե, էսին։ Էս վեցելու դուշեր եկե։ Էս վեց կախմեր, էս վեց կամեն։ Ամենի մաշկի։ Ինչա։ Արենի ախպերը Galaxy S17 էր բռնե։ Լավ չես արա։ Հա։ Ինչ կապը։ Ինչ կապը։ Բայց ի՞նչ հերոխուս, իրո իսկ ոնց հերոխուս։ Դե հնարավոր է H3-ի։ Ամեն
մենակ հաշտի շիրոք։ Ախպեր, ախպերը շերեխոսը տենաս կիմանաս պնաշը, դա կիցնս տնեք։ Կիմանաս դիվանաս։ Հա, հիշում ես, այդ ու ինչ մեծ էր, կայֆա թերախոս էր։ Ինչ աներ? Ես հրուցի կարվուցի պապային։ Կարը դիցես։ Բարե կիրակի արեղ։ Հասա խանութը աշխտում այդ տանձա գլուխ։ Այդոն գնաց իրա պապայի մոտ, Վիտյան է, մանդի։ Ատոք սանի գար ակոսը։ Իշկան էր։ Եթարորիցն էր։ Ատոք սանի գար ակոսը։ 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 Հայ դինոս քերուան։ Որս այդ ընջողջուրջիկ բլատացում։ Ենքան խազա կաշած։ Հալա կարգի դեղ։ Մենք ես ակշում։ Դե մենք շանակում։ Մենք։ Հապետ ես որ ես կպակ։ Բաց է գրած ու պակաց է։ Հրաց աբացի պակա։ Արեք ես աստեր նստեն։ Հալա բիկի ճարում պայ, բենակ ես ուստեն տենել։ Ես եք շումատիտ։ Հատենակ ես կան պողկանիլը, ես կանի կմնանգի։ Ես կան էր ուստանիլ։ Հանցի տուլ Չիպս կարնենք ուտենք։ Պամադա, պամադա, պամադա։ Արդովից աստեն աստենի։ Այդերը բան ենք է նշանակում, որ ուտնեքի, որ ինքը բերի ուտելու վարձ ինչ նշանակում։ Ասեց կաղամ է զիզմում բան ուզենք։ Մենք արդեն ձեք ծիկան։ Այդ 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 Իշկան է նա ապո։ Մերս։ Սետրանց էլ եք պշում տանջան։ Իշկան։ Էլ կարդրամ։ Սետրանց էլ եք պշում։ Այդո։ Այդ Հառա գնաս պապայի մոտ գա։ Հառա գնաս պսիտա բեկրան բաղա։
մասին մնակ։ Я մտեմ։ Так, это рейтинг. Эдуи համար խաղալի քայլ։ Իսկական Էդոյի բանն է։ Մանուկա։ Արա Էդոյի շան բանն է, արա։ Տմփեսայի մեջի մանուկն է։ Ինչի՞։ Տմփեսայի։ Մանուկ։ Հայ քանն է, դեսի գետ։ Երեխայ է խաղալի դեր։ Չի լինում դա։ Էլի գնանդի քայլ Էդո։ Ի վատը։ Տենանք լավ է։ Լավ է։ Ահա։ Մենի քրիվը։ Մենք գետը եմ։ Էդու դի բունը։ Էդու մտի չէ խաղա։ Գաստը խաղալի չէ։ Օրդրան ջան։ Օրդրան ջան։ Մտնենք։ Գոլ, դեռ եկեք մտնենք։ Հա, գր դում։ Հələ որ երեխային ինչ են կարող։ Մտնենք այս այն շարիկների մեջ խեղդենք։ Բաբալի։ Մեջը ջուր կա։ Այո, մեջը։ Այդ դեքը հապ։ Ну, где короче, где телек? А она в тагавой бане машину тоже. Чем кошар? А что в тагавой то она? Ага. Идём. Ушёл по. Най, бане машину, бане машину. Это влоги с каханы, сейчас кларинг. Кварат потом зору тоже мы скетрас. Я его буду шапкой более потяну, а вы сами. Мы сейчас закон. Ура. Դոնի շիտոր ուսստանից գազուս բան է բերեսում, է ջուր, որը խմել չին նմարա, բերին գազով սորգի, գազով ջուրի սորգի, գազով ջուրը, որ մեկ այդ բիջել է, հեսներին այդ պավ հակցրած ունի, դոնի սոսպանդի սորգի չին նմ, այդ բաները չին նմ, Ես նենը։ Այանը դա քանդրեցի հեկալի չէ գալը։ Այդու գնա։ Ես դեռ նա չեմ ուտում։ Ինչ կեժը պատսոտ։ Դա դեպի։ Չլեն կոկակոլան էլ է սարքը բաղում։ Գոնը կոկակոլա բերեն զբաղվենք։ Այդու հենց գնա դա շուտով։ Ես ու վիդյան արդեն երեք անգամ գնացել եմ։ Այո, գնացել եմ։ Եկա մարտից հա ամաչում։ Այո, ես գնացի, ասես ուցեն, եթե գնաս 10 օր հետո վիդյան մնացած ինտերնետը աշխատում է, ասես բանա։ Գնացին աշխատի։ Ուզում ես վլոգում գնաս, ցանկ հետո։ Հետո։ Տան ոգցին YouTube։ Քեզի մեծ ալիք կբացեմ։ Facebook-ը կբացեմ, ես գնամ։ Ես ու։ Է, ունի։ Է, ահանը բացում։ Հա։ Ահոնը տինքա, էդիտա, վարելիք, վարելիք, էդիտա կետքում, էդիտա շնիկ նումիք կետքում, էգնա արջուրա, մեն գնա, էդիտա, էդո, էդիտա, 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 արստով է դու էդո, հելիք կողնը չէ, հավար նում, հավար, դրամոտը թու գնա, հա, Մենք ամեն ինչ անում ենք, դու ինչ ես անում։ Է, չի, որ եկա գնում։ Քո փողը։ Կոմա։ Էսա։ Հավայ։ Գնա, այդ ուժը։ Ախպեր եկա գնա։ Բավար չես գնում տնաս, երբ հալում էլ ինչն է, սա պետք է մնալ այստեղ։ Ավան։ Ախպեր գնա։ Գնա քեզ ինչ այս եփ անում։ Եթե արդեն գնի կասեմ։ Եփ անում։ Ուզում եմ նա միկրոֆոն տաս, դու ուզում ես կիլոմետրից գոռալ։ Եթե։ Միկրոֆոն դա դա դա։ Ահա, միջան եք։ Էդոյի։ Էդոյի, օ բոժե, կակոյ, էդիտա, իա փաչու, ատմինյասինա։ Չի ժողովուրդ, ռուսերին գիտես։ Օ բոժե, տակոյ մուշինա, ի՞նչ ես կանակում։
Ой, здесь зелень машина. О боже, такой машина. Я тебя отхочу, щина. Але сейчас зелень, а ты все равно знаем магичка. Аргели барикам. Аж влоги. Але быть, влоги школа. Не так с ним, да? Если вы кто-то смешал, он как си. Там, да. Не, это там влоги. Ирония лег, балла хомумер. Фонтан умер. Фонтан это и не. Кто вас эти фонтан? Да, ведь фонтан похань кола кобере. А, ерик от кола? Да. Алла вара мен блогерни в канал чеке кап. А, не иди. Ini mai kokok kolonel Zarif versi. Ramadan. Ada dengan Ramadan tu. Ada Miara. Amir blog itu kan. Makteram mas. Pas apa ya sesam? Miara mal dikit ke dalam. Lava lava hari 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 hari. Siapa urusan sesiapa? Amada. Dungi dungi di. Але нормально, я тут шикарно иду. Папи там где? Але ты смарт и кал вот за ямар баном. Я нормально, я как сектор дали усё. Так мы еще и там сейчас осмы. Клама. Это не стоял. Бада-бэ, бада-бэ. Эй, где же базар? Где базар? Купу машинки. О, машины. Бада-бэ. Бада-бэ, значит? Бада-бэ, команда. Если мы же еще не все, полай, если мы же. Полай долго, полай долго.
դնել չինը դետ կար, պապան։ Տա-տա-տա։ Գրասկան չարի ոտանակին վանդականի շնայք։
Oh my god, Zen. Oh, you should abuya. Abuya, because I double abuya. Abuya. And the boss is fucking to miss the character. I just want to car it to see top of your neck. Abuya. Aha! Aha! Ne
Այդ բոլորը գիտեն, այս խոսում։
Ուղղակի գնալու։ Ուղղակի գնացել են դե բան դաշտերով ես գնում դե ճամփա կատը։ Ես գնացել են այդ սալը հելել են։ Ավտոյով դորջարով, արդեն բարձրացած։ Ինձ դորջով։ Պապի։ Հմ, ինձ դորջով։ Պապի քիչ։ Պապի։ Այն նի վեն չէ։ Ահա նի նի վայ, ես քանա բարձր տակը։ Այն նի վայ, ահ։ Այն նի վայ, նի նի բադոկա։ Հետևը դորջան էլ է։ Հետևը, հետևը նի վայ, հետևը դորջան։ Այնո։ Ես գլախում նորմալ շարքում։ Պապան ինչա շարքում։ Դունը փչումա։ Դունը փչումա ու շարքե։ Այս դունը փչել մերսի։ Այս դունը փչում։ Նյունդու։ Եթե ուրիշ բան փչեք 50000 ժամը դիտար որ մեր։ Գիտեք պաշպորտի մոտից օրինակ կանաչի դինջ շարքի սեր։ Հա։ Այդ ինչ կան դիքը։ Ես լավի բա։ Ոսկի ես էլ իմաստը ճունին եմանում կարմիրս է։ Կարմիրս է պալիս։ Ես կարմիր պալուստ եմ, պետք է դեմ գրեմ մատ։ Կարմիր է պալուստ, թե պետք է լիբա։ Դու լավ չես մախնի ծախել։ Եղեմ եմ նորմալ ռեսակացա։ Այդ ինչու մազը դեմ։ Ոնե քրշակացած ունեմ, ուզում եմ գույնը փոխել։ Հա, ու։ Ոնե ծախեմ իմ ուզած գույնը, նման մենք դու նույն գույնն են դնում։ Տակը բացած ծախը ծախեմ, այն ուզած գույնը առնեմ։ Լավ չի, ցունազան դամ պտեմ գունը կփող։ Հասա թե նույն դա տապտուն ծախը մի հատ ախտո։ Այդպես դիվիճ ինդավիճակում պետք է ախտո ծախեն կծանեն։ Չի կարա մի շա ծախը ախտո չի կփողը չէ։ Միչու բնի ծախը հենա մի մերսը դեր հենա մի ձեր ավտոյի թող թազին ծախել եք, էլի ձեր ավտոյի մի թող։ Համեր ավտոյի գների չի։ Մենք նաև գոլֆ արելու չէ երկուհի։ Այդ երեքում դու բնիկնում ես թոփ 2016 թվականի Mercedes-ի ծախում։ Ուզում ես քո։ Այդ օրն նույն ստել է քերսապտան զամացել։ Ես ինձ սուր ես քո գլացի այլոք։ Բայց նա ոչ ունի։ Ո՞վ է քո։ Դե դա եկամ։ Բայց նա ոչ ունի։ Աշտա գիտես ինչ նա։ Դա քերուն չերան։ Ինչ ալգա ես կա ասում։ Այի, սա քերումն է ցունդա։ Ոնց աշկա։ Այի, ավանդի։ Ասացար։ Թողեք թերեսս պատա։ Ինձն գետ։ Այի, ազաց է խաղա։ Եգը բլի շանը իմ աշխարհը, նրան։ Ոբլանա որելա papai փողբերցի։ Ահա, ահա, ինձ ես մի անգամ խոսեցի, ասեմ քանդի։ Եգը Ես կտոր հանալիցին ու մի այնակ է թնտաքսի պիսա, զորիցին դամը մերցերին է չպիսա պարնում։ Եթե մենակ է սա իր ամա։ Մնասը թրու բանը զունին լեջ միատ իմա։ Մնակո, մոշը կալը։ Համես ինչ է։ Այո։ Այո։ Այո։
Vite hei și mese de în stau ai de manu de zi. Ala, a fără de zi. E de manu de zi în stau ai de. Nu ai bons, n-ai. N-ai. Ori, cara sunt cari o pe de caru meng. Cara sunt rupe. Կարնեին խաղի քանյա դիսկ 4 ساعت հետո 4 ساعت կամ հետո ազայկո հալը փոնի ու հետո ոնց ես ջան օյե մայ զատո քեֆան 2 ساعت կարից դեռ ոչ քեֆան միչա մեկը Մի որը ուտը կանը Միշելի բիջուն չասնա է Վայ այդ այդ թևերից Ես կասեի Արտուրի Ոխ փորս Ես վերջ չասնենք ես կանը Ապեր ետի մինիմը մեր կուժամ քաշել է Իմ մեր կուժամ չի քաշում Են մեր վլոգը քանի րոպե անոց էր 16 9 րոպե անոց էր Մի Ահա կուտուրան է շարա Այո Ապե կամես բիծը չստում համար դես բանը մի արա Ես բանը անում ես Լոպես բիծը Ահա արա Չես ասում Արա դե կոլա դեկան ինա դեսա Ուրա գտահի Չան միշտ չտեղ Այդ դեր հաշվին գտահի Ինա գողբեր հիսելի կամ գողբեր չեմ կամ Այդ այս այս այնից են ես ուզում խաշեի Գնում ես հիմա վերցես էլ ես Արա կարա ինա ինք խողա ինք Ուրիշ դեպին է Ես ետեմ դեռ։
Lover, Udo, I think I love you.